FM 106 եւ 5 հաճախականությունն եք դուք լսում, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մենք սկսում ենք Արապապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդաշարը։ Առաջին խոսափողի մոտ հեղինակն է, երկրորդի մոտ ես եմ Դավիթ Խումարյանը։ Պարոն Պապյան, վերջերս, շուտ վերջերս չէ, մեծ հաշվով պատերազմից սկսած, պատերազմի ավարտից սկսած զրույցներ կան, որ եւս մի փաստաթուղթ է նախապատրաստվում, այսպես ասած խաղաղության պայմանագիր, որը որ պիտի վերջակետ դնի հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հակամարտությանը, հայկական կողմը ասում է, որ այդ փաստաթուղթը մեզ խաղաղություն կբերի, այսինքն բոլոր ջանքերը, որոնք որ Հայաստանի կառավարությունը հիմա գործադրում է խաղաղություն բերելու համար։ Ես արդար լինեմ ձեզ հետ, չնայած դուք միջազգային իրավունքի մասնագետ եք, ես կարծում եմ, որ փաստաթղթերը խաղաղություն չեն բերում, ոչ խաղաղություն, ոչ պատերազմ, այսինքն իրանք ամրագրում են փաստացի վիճակը։ Գիտեք, միջազգային փաստաթղթերը դե ֆակտո իրականության մեջ այնքան են ուժի մեջ շարունակում մնալ, քանի դեռ այն իրավիճակը, որում կնքվել են, շարունակվում է։ Այսինքն, երբ որ փոխվում է իրավիճակը, նրանք դե յուրե շարունակում են մնալ ուժի մեջ, բայց դե ֆակտո որևէ մեկը ցանկություն չունենում դա պահպանելու, և պատրվակներ են մանգալիս, հաճախ ոտնահարում են, կամ ոտնահարում են իրավական ինչ-որ պատրվակներ, կամ եթե օրինակի համար այնպիսի երկիրա, որ թքած ունի և համաշխարհային կարծիքի վրա և ընդհանրապես միջազգային հարաբերությունների վրա, պարզապես ոտնահարում է։ Բայց բնական է, որ ցանկացած պատերազմ, որը զինադադարով դադարել է ռազմական գործողությունները, պիտի դրան շարունակություն ունենա որ բանակցությունները և խաղաղության պայմանագիր։ Չեմ կարծում, որ որևէ մեկը, եթե ստապ մտածողություն ունի, դեմ է խաղաղության պայմանագրին, և Հայաստանում էլ նման մարդիկ չկան, բայց Հայաստանում կան մարդիկ, որոնցից մեկը ես եմ, որ տվյալ դեպքում այս արագությամբ և այս անպատրաստ վիճակով դեռևս խաղաղության պայմանագիր չի կարելի կնքել, այլ պետք է նախապատրաստել և ամենից կարևորը նախ հստակեցնել, ինչ իրավական հիմքի վրա այն պիտի կնքվի, նոր կնքել, որովհետև բավական է մի փոքր սխալ ձևակերպում այդ պայմանագրի մեջ, մենք ունենանք հսկայական կորուստներ, ինչպես նոյեմբեր 9-ի փաստաթղթի մեջ, որի մեջ ժամանակացույցը կար հանձնելու տարածքները, բայց ժամանակացույցով նշված չէր գերիների վերադարձի մասին, հետևաբար առ այսօր մենք չենք կարող գերիները վերադառնալ։ Մի օրինակ բերեմ, եթե նման փաստաթղթի մեջ չի նշվում, որ այս փաստաթղթով կողմերը նշում են, որ փոխադարձաբար որևէ նյութական, ֆինանսական և այլ պահանջներ չունեն, նման պայմանագիրը կարող է մեծ գործիք հանդիսանա Ադրբեջանի ձեռքին, ինչպես իրենք են սպառնացել բազմաթիվ անգամներ, Հայաստանի դեմ մեծ ֆինանսական պահանջի հայցով հանդես գալու։ Հիշենք, որ Ադրբեջանը բազմիցս ասել է, որ Հայաստանը օկուպացրել է 30 տարի Ադրբեջանի տարածքը, օգտագործել է այնտեղի հանքերը, բնական ռեսուրսները, ճանապարհները, ջրերը, հողերը, և պիտի հատուցումներ տա։ Խոսքը գնացել է 50-ից մինչև 800 միլիարդ դոլարի մասին։ Այսինքն, եթե այս կետը չիմացության, անփութության, չեմ բացառում նաև կաշառքու դավաճանության հետևանքով չներառվի նման փաստաթղթի մեջ, մենք լրջագույն խնդիրներ կունենանք, որտեղ խաղաղության պայմանագիր դու ամրագրում ես, որ այս տարածքը ես այլևս Ադրբեջանին, այսինքն դու ընդունում ես, որ իրավական առումով այդպիսին է, և այլևս անգամ չես կարող վիճարկել նրա հայցը դատարանում։ Հիմա որոշակի խնդիր կա, հիմա օրինակի համար եթե նա դիմի դատարան, մենք ասենք, որ մենք ընդհանրապես կապ չենք ունեցել, ինչ որ Ղարաբաղում ա եղել, գնացեք այնտեղ, ձեր քաղաքացիներն են եղել, ղարաբաղցիները, հետները փորձեք լեզու գտնել, բայց երբ որ մենք ենք ստորագրում, արդեն դրանով ստորագրում ենք, որ կոնֆլիկտի կողմը և միակ կողմը, որտեղ միայն մենք ենք ստորագրելու, մենք ենք։ Սա մի օրինակը բերեցի, ինչու չէ պետք շտապել և պետք է շատ ճիշտ վարվել։ Այնինչ կան որոշակի տեղեկություններ, որ
այդ փաստաթուղթը արդեն իսկ քնարկվում է եւ առաջիկա 2 ամսվա ընթացքում, բայց ամենայն հավանականությամբ սեպտեմբերի վերջին 10-օրյակում պիտի ստորագրվի։ Ես օրինակ մի լուրջ ոչ թե խոչընդոտի, ես կասեի որոգայթի մասին նշեցի։ Բայց այստեղ կա մի ուրիշ խնդիր։ Մեր հանրաքվեի մասին սահմանադրական օրենքի 4-րդ հոդված 3-րդ կետն ասում է, այնտեղ թվարկվում են համապետական հանրաքվեի լիազորության շրջանակում գտնվող հարցերը, նշվում է Հայաստանի Հանրապետության տարածքին վերաբերող հարցեր։ Վստահաբար, եթե դու խոսում ես սահմաններ, անկլավներ եւ այլ հարցեր, դա վերաբերում է, ուրեմն սա հանրաքվեի հարց է, որևէ մեկը միանձնյա ուզում է 99% քվել ստացած լինի ժողովրդից, իրավունք չունի, որտեվ այս հարցը միանձնա որոշելի հարց չէ, սա հանրաքվեով պիտի լուծվի։ Հետևաբար նախ պետք է հանրաքվեի օրենքի համապատասխան եւ ընդհանրակարգով հանրաքվե արվի, տեսնենք հայ ժողովուրդն ուզում է, որ սովետական Հայաստանի սահմանները ճանաչվեն որպես իր պետական սահմաններ, արդյոք հայ ժողովուրդը պատրաստ է հրաժարվել Արցախից, հետո ինչ որ պարտվել է, Ադրբեջանն էլ պարտվել էր 94-ին զինակ, բայց ինքը պատրաստ չէր հրաժարվել։ Հիմա տեսնենք, հայ ժողովուրդը պատրաստ է թե չէ, ինչ գինա պատրաստ վճարել այդ խաղաղության համար, նորից եմ կրկնում, բոլորս կողմ ենք խաղաղության, բայց աշխարհում ամեն ինչ իր գինը ունի։ Եթե հանուն այդ խաղաղության մենք մեր ոչ միայն անցյալ, այլ նաև ապագան պիտի դնենք հարվածի տակ, բնականաբար դա արդեն խաղաղություն չի, դա արդեն մահվան վկայական է, որովհետև այստեղ նման փաստաթուղթը իր մեջ վտանգներ ունի նաև հայ-թուրքական առումով, և կան բազմաթիվ տվյալներ, բաց և փակ տեղեկատվական աղբյուրներից, որ մեծապես ներգրավված է Թուրքիան այս գործընթացի մեջ, եւ իրենք ուզում են մի ամբողջական փաթեթ։ Ես դրա մասին եմ, հենց ուզում հաջորդ հարցը տալ։ Արդյոք ում է ձեռնտու գեոքաղաքական տարածաշրջանի խաղացողներից այդ պայմանագրի կնքումը։ Ինչքանով որ ես եմ հասկանում, այո, տարածաշրջանում բոլորը ուզում են, որ դա տեղի ունենա։ Այսինքն կարծես թե բոլորի շահերից է բխում, իմ տպավորությամբ բացի մեր շահից։ Ո՞նց եք դուք կարծում, իրականում այդպես է։ Գիտեք, նման հարցը շատ ընդհանուր է, պետք է մանրամասներն իմանալ, որտեվ մեծ առումով բոլորի շահերին համապատասխանում, նաև Հայաստանի շահերին խաղաղությունը, բայց հարցն է նա մանրամասներն ինչպիսին են։ Եթե օրինակ այս խաղաղությունը բերել է ռուս-թուրքական դիրքերի ուժեղացման և արևմուտքին դուրս պիտի թողվի, արևմուտքը դեմ է, բնականաբար ինքը ոչ թե հանուն հայերի, այլ հանուն իր շահերի դեմ կլինի։ Եթե մեր շահերը հաշվի կառնցվեն Հայաստանի և հայերի, բնականաբար մենք էլ կողմ ենք, բայց եթե դա չպտի հաշվի առնեն, մենք դեմ ենք։ Եվ այդ տեսանսինք մանրամասները այն որոշիչն են, որ իրա մենք պտի դատողություններ անենք։ Դրա համար այս փաստաթուղթը պիտի դա հասանել լինի։ Գիտեք, անհետացությունը ինչում նա կայանում։ Մենք ունենք պայմանագրեր ստորագրելու գործընթաց, դա հետևյալն է, որ կա այսպես գլխամասային նախարարություն, հիմնական նախարարությունը, դու տվյալ դեպքում դա արտաքին գործերին է, միջպետական փաստաթուղթ այդպես, որը հանդես է գալիս որպես նախաձեռնողը և նախագծի կամ նախօրինակի պատրաստողը, ուղարկվում է բոլոր շահագրգիր նախարարություններին, որպես իրանց տեսակետներն արտահայտեն, այդ ամբողջը հավաքվում է, պատրաստվում է, բանակցվում է, բայց բանակցություններից առաջ փաստորեն սահմանդրական դատանը ևս տեսակետը արտահայտում, դրանից հետո նախ աստորագրվում է, և դրանից հետո գալիս է խորհրդարան հավանություն արժանանալու և նախագահ ավերացում է։ Սա միջպետական փաստաթղթերն այսպես են։ Բայց անհետացում կայանում է նրանում, որ վերնագիրը, օրինակ, այդ հրադադարի դրել են հայտարարություն և հրադադար, և այս ամբողջը շրջանցել են, ոչ մի նախարարության, ոչ մի այլ կառույցի կարծիքը հաշվի չեն առնում, ոչ էլ վավերացման կարիքը կա, ասում են, դե սա հայտարարություն է, բայց բովանդակային առումով նոյեմբեր 9-ի
փաստաթուղթը, դա լրջագույն միջպետական փաստաթուղթը։ Հիմա այս խաղաղության պայմանագիրը ևս, եթե սա պայմանագիր է միջպետական, այն չի կարող ստորագրվել առանց շահագրգիռ նախարարությունների տեսակետներն աշվի առնելու, առանց սահմանադրական դատարանի համապատասխան որոշման, որովհետև կարող է այս ստորագրող փաստաթուղթը հակասում է մեր սահմանադրությանը, իսկ այն, որ հակասում է, ես վստահ եմ, որտեղ կրկնում եմ, տարածքին վերաբերող հարցերը պիտի հանրաքվեով լուծվեն։ Պարոն Պապյան, ձեր թույլ տվությամբ դադար առնենք, սիրելի ռադիոլսողներ, լուրեր եք լսելու FM 106 և 5 հաճախականությամբ, լուրերից հետո մենք կվերադառնանք տաղավար և կշարունակենք։ Ողջունում եմ մեզ բոլոր նոր միացածներին, FM 106 և 5 հաճախականության վրա են ձեր ռադիո ընդունիչները, դուք Modus Vivendi հաղորդաշարն եք լսում, Պարոն Պապյանի հեղինակայինը, մենք քննարկում ենք խաղաղության հնարավոր խաղաղության պայմանագիրը և արդյոք այն խաղաղության պայմանագիրը լինելու։ Առաջին հատվածում հաղորդման դուք ասացիք, որ մեծ հաշվով հնարավոր է, որ լինի այնպիսի տարբերակ, որ այդ փաստաթուղթը մեզ էլ ձեռնտու լինի։ Ձեր տեսանկյունից ինչ կետեր պիտի լինեն այնտեղ, որ մենք համարենք, որ սա նաև հայկական կողմի, մեր կողմի շահերից է բխում։ Ես կասեի ոչ այնքան կետերը, ինչքան ընթացակարգի մասը։ Այսինքն, հայկական կողմը չի կարող, այսպես չորով մերժի խաղաղությունը։ Ասում են, այկեք խաղաղության պայմանագիր կնքենք, ինքը ասի, չէ, ես չեմ կնքում։ Աշխարհը չի հասկանա, որտեղ աշխարհը չգիտել մանրամասները։ Մենք ուրեմն հանդես կգանք շատ դեստրուկտիվ վիճակով։ Հայկական կողմը պիտի ասի, այո, ես համաձայն եմ խաղաղության պայմանագիր ստորագրելուն, ես համաձայն եմ սահմանի դելիմիտացիային և դեմարկացիային, այդուհանդերձ դա անելուց առաջ և դա անելու համար առաջին հերթին պիտի մենք որոշենք, թե ինչ իրավական հիմքի վրա տեղի ունենում։ Չէ, որ ցանկացած հարց լուծելուց առաջ դու որոշում ես ինչ է, դա քաղաքացիական հայց է, վարչական հայց է, ով պիտի լուծի և այլն։ Հիմա վիճելի է հարց, այսինքն ոմանք ասում են, որ վարչական սահմանների հիման վրա պիտի լինի, խիստ վիճելի է, այդ վարչական սահմանները անօրինական, ներպետական, ինչ-որ բաժանարար գցել են։ Հետևաբար դեռ պիտի որոշվի, այն կարող է հանդիսանալ, այն էլ անվերապահորեն միջպետական սահմանին, ինչ եմ ասում անվերապահորեն, որտև եթե մինչև իսկ որոշում ենք, որ այո, վարչական սահմաններն են պետական սահմանների հիմք, հարց է առաջանում, իսկ որ թվականի վարչական սահմանները, ստեղծման պահի, այսինքն այդ 22 թվականին, որ ՍՍՀՄ-ը ձևավորվել է, իսկ այն ժամանակ Հայաստանն ուրիշ է եղել։ Այն ժամանակ Հայաստանը 30,700 քառակուսի կիլոմետր է եղել։ Վերջում Հայաստանը սովետական 29,800, այսինքն 900 քառակուսի մետր Հայաստանը քառակուսի կիլոմետր կորցրել այդ ընթացքում։ Եվ մենք գիտենք որտեղ են, դրանք էս ներկա անկլավներն են, այդտեղ Ոսկեպարի անկլավը 28 քառակուսի կիլոմետր է եւ այլն։ Դրանք այն տարածքներն են, ինը գյուղ, որ այսօր այդ Կապան Գորիս հատվածն է եւ այլն, որտեղ երբ որ նայում ես 5 քարտեզները, ապա այդ տարածքը եղել է Սովետական Հայաստանի մաս եւ շատ այլ մասեր Գեղարքունիքում եւ այլն, նույն ասին Քյարքին Տիգրանաշենը չի եղել անգլավ ժամանակին, պարզապես հաշվի առնելով, որ Ադրբեջանի կոմկուսը թվով ավելի մեծ էր, ավելի ազդեցիկ էր, որտեղ այնտեղ պրոլետարիատ կար, Բաքու էր, սա չի ասում, որ ադրբեջանցիք էին շատ, չէ, էլի հայերն էին, բայց իր ազդեցությունը այդ առումով մեծ էր, այդ ժամանակ անդրֆեդերացիայում, այսինքն մինչև 1936 թվական գոյություն ունեցող այդ վարչական միավորում ՍՍՀ-ում, վրացիներն ու ադրբեջանցիները լուծում էին իրենց ցանկացած հարցը։ Ասենք համաձայն համար ասեմ, որ իմանաք, օրինակ, Թիֆլիսի մի մանկապարտեզը նույնքան ֆինանսավորում էր ստանում 30-ականներին, ինչքան Հայաստանի բոլոր մանկապարտեզները միասին վերցրած։ Պատկերացնում եք, չէ, ինչ խտրականություն էր գնում, որտեղ Թիֆլիսում ազդեցիկ էին, այսինքն վրացի կոմունիստները եւ այլն։ Նույն ձևի որոշվում էր ու դրա ահագին գրություններ կա։ Օրինակ, մեկը գրում էր ինչ-որ մի գյուղ սովետից ադրբեջանական, որ խնդրում եմ տրամադրել, չգիտեմ, այսինչ արոտավայրերը մեր գյուղին, մենք ոչխար ենք պահում եւ այլն,
Թիֆլիսում որոշում էին եւ այդ հողը տալիս էին հայկական գյուղից ադրբեջանական գյուղին։ Իսկ ադրբեջանական գյուղն էլ ադրբեջանական ՍՍ տարածքում գտնվող էր։ Դա չեն ընկալվում որպես միջպետական սահմանի փոփոխ, դա վարչական վերայենթակայության հարց էր, որտեղ սրանք ասում են մեր համար հեշտ է։ Եվ լիքը նման թղթեր կան պահպանված, որ ցույց են տալի այ գուղացներն էլ բողոքում էին, բայց ով էր բանի տեղ դնում։ Հատկապես նաև պիտի հաշվի առնել, որ աճի տեմպերը մշտապես ադրբեջանական շատ էին, գյուղացիներն ասում են, դե մեր գյուղը ենթադրենք 1000 հոգի է, մենք ունենք 10 հեկտար, հարևան հայկական գյուղը 500 հոգի է, ունի 3 անգամ շատ հող, տվեք մեզ հողի մի մասը, այդքան տալիս էին։ Հիմա սոցիալիզմի տեսանկյունից դա համարվում էր արդար, ինչ է եղել։ Տեսեք, հայկական գյուղերը, հայաբնակ գյուղերը Գարդմանքում, Հուսային Արցախում, սրանք հին հայկական գյուղեր էին։ Այս օրինակ եմ բերում, սա սահմանի հետ կապ չունի, բայց որ հասկացվի։ Շատերը հազարավոր հեկտար հող ունեին, որտեղ դա հին մելիքական գյուղեր էին, այսպես մեծ գյուղեր էին եղել։ Դրանց արանքներում ինչ-ինչ հանգամանքներում խցկվել էին քոչվորների յայլախները, այսինքն այդ ոչխարը պահելու տեղերը, եւ հետո ձևավորվել էին որպես գյուղ։ Բնական է այդ ադրբեջանական նոր գյուղը չէր կարող այդքան հող ունենալ, որտեղ ինքը որպես հողամշակման չի եղել, դա պարզապես իրանց էս ղշլախ լայլախ, այսինքն ձմեռային եւ ամառային անաստապացեն կապ ունեցող հարց է։ Բայց դա հնարավորություն էր տալիս հայկական գյուղից հողեր պոկել, եւ դա եղել է մշտապես։ Ասածս որնա, որ եթե մենք էլի որոշում ենք, որ սովետական վարչական սահմաններն են պետական սահմանների հիմք, թեև չեմ հասկանում ինչի պետք է դա որոշենք, էլի մեծ հարց առնեմ որ թվականի, որ քարտեզի, որտեղ էական տարբերություններ կա։ Եվ այստեղ էլի մի կարևոր հարց կա, որին ուզում եմ անդրադառնալ, առիթ եղել է խոսելու, նաեւ նա, որ Ադրբեջանը երբ որ իր անկախություններ վերահռչակում, կոչվում էր ավաստանավլեին ե տերիտորիալեն իզավիսմեսի, ինքը հրաժարվել է սովետական Ադրբեջանի և քաղաքական, և վարչական, և իրավական ժառանգությունից։ Ավելին, այդ ժամանակահատվածը Ադրբեջանը կոնստիտուցիոնի ակտով, սահմանադրական փաստաթղթով համարել է օկուպացիայի շրջան։ Հիմա տարօրինակ է, այսինքն համարել եք օկուպացիայի շրջան, հիմա վկայակոչում ես այդ ժամանակաշրջանը եւ այդ փաստաթղթերը, որպեսզի հաստատես քո իրավունքները, ոչ։ Դրա համար կրկնում եմ, մեզ համար ընդունելի տարբերակը հետեւյալն է, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը միասնաբար պիտի դիմեն ՄԱԿ-ի դատարան, International Court of Justice, շատ պարզ հարցով, որ փաստաթղթերը, որ մարմնի որ փաստաթղթերը, որ կառույցի որ փաստաթղթերը կարող են հանդիսանալ միջպետական սահմանների սահմանազատման կամ դելիմիտացիա հիմք, այսինքն սկզբից հստակեցնում ենք դա, եթե ինքը ասում է, որ սովետական վարչականները, ուրեմն այդ արդեն պիտի որոշենք որ ժամանակար, իսկ եթե ինքը ասում է ոչ, դա նախա սովետականն պիտի լինի, որտեղ սովետականը ինքը օկուպացիայի շրջան է, ինքը չգիտեմ անօրինական է, բան։ Ուրեմն տեսնում ենք, որ կողմերը ասում ենք, բերեք ձեր նախա սովետական շրջանի ինչ թուղթ ունեք, ով ինչի վրա կարա վկայակոչի։ Դուք պատկերացրեք, ես ուղղակի օրինակ բերեմ զուգահեռ, որ մեր լսողները եւ դիտողները պարզ լինի։ Ինչ որ մի հողակտոր կա, երկու հարևաններ ապրում են գյուղում, ինչ որ մի տարած կա երկու հողակտորների միջև, որոնց շուրջ վեճ ունեն, ի՞նչ է տեղի ունենում։ Կամ դատարանը, կամ ասենք գյուղապետարանն ասում է, բերեք յուրաքանչյուրը ձեր թղթերը, որը կարողանաք հիմնավորել ձեզ պատկանելությունը։ Ասենք պատկերացրեք, մեկը բերում է տվյալ հողի հարկերի վճարման ինչ որ թղթեր, ասում է, գիտեք, իմ պապես 30 տարի է կամ 50 տարի է մուծել է հայրս, մենք ենք հարկը մուծել, հողի հարկը, ուրեմն մերն է։ Նայլ ասում է, ճիշտ է, դուք եք մուծել, բայց անունը տիտղոսը շարունակել է մնալ մերը, բարդ հարց է, պիտի լուծվի։ Կամ կողմերից մեկը ասում է, գիտես, ժամանակին քո հայրը սա նվիրատվություն է տվել ինձ, դու ասում ես սուտ ասում, նա բերում է փաստաթուղթ նվիրատվության, ասում է նվերեղ, ասած հետևյալն է, ցանկացած վեճ պիտի լուծի քաղաքակիրթ ճանապարհով, քաղաքակիրթ ճանապարհ լուծումներից մեկը դա իրավական լուծումն է,
միասնաբար դատարան գնալով մինչև այս ամբողջը չարվի մնացած անօրինական է մենք եւս մեկ դաթար առնենք լուրերի սիրելի ռադիոլսողներ եւս մեկ լրատվական դաթարի գնանք լուրերից հետո կշարունակենք շարունակում ենք թողարկումը մոդուս վիվենդին եք դուք լսում մենք քննարկում ենք սպասվող հաջորդ փաստաթուղթը մեր հարաբերություններում ադրբեջանական տիրույթում համացանցի, նաև մեր տիրույթում հիմա շատ ինտենսիվ քննարկվում է ադրբեջանի կողմից մանդատը խաղաղապահների չստորագրելու հարցը։ Արդյոք դուք կապ տեսնում եք այս երկու իրադարձությունների միջև, այսինքն ձեր կողմից նշմարված սպասվող փաստաթղթի և մանդատի վերաբերյալ զրույցների։ Այո, Ադրբեջանը պարբերաբար տարբեր միջոցներով փորձում է ճնշում բանեցնել Հայաստանի վրա։ Ուղակի եւ անուղակի պարտադրելու համար առաջինը ստորագրումը, երկրորդը հոգուտ իրեն ձևակերպումները։ Հակառակն էլ անում նաեւ Ռուսաստանը, Ռուսաստանն էլ փորձում է իր լծակ։ Օրինակ ես կարծում եմ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ընդամենը վարչության պետի տեղակալի ստորագրությամբ փաստաթուղթը, որի մեջ ձևակերպված էր Ռեսպուբլիկի Նագորնա Ղարաբաղ եւ դրա ասած արտահոսքը կազմակերպված է ռուսների կողմից, դա գեղեցիկ թատերական ներկայացում էր, որպիսի ադրբեջանցներին ցույց տալ, որ տեսեք, այսպիսի բանը հնարավոր է, այսինքն եթե դուք չեք համաձայնվում, մենք նման ձևով կհրարենք, եւ եթե պետք եղավ հայերին ավելի կհրարենք ձեր դեմ։ Ադրբեջանն էլ հակառակն է դա փորձում, ադրբեջանն էլ ասում է, բայց տեսեք, ինչքան խելոք է եղել Ալիևը։ Ինքը համաձայնեց, որ որպես խաղարար մտնեն, բայց չստորագրեց այդ փաստաթուղթը։ Մերոնք չգիտես ինչի, այսպես գլխապատար գնում են, ամեն ինչ ստորագրում են, ամեն ինչի համաձայն։ Այն դեպքում, երբ որ Ալիևին բացարձակ օժանդակություն էր ցույց տվել Ռուսաստանը եւ Պուտինը, բայց միևնույն է, հերատես մարդ է։ Այսինքն, ինչի՞ եթե կարելի է անդադ կթել ու կթել, ինչու՞ դա չանել։ Եվ հիմա այո, օգտագործում են այս բոլորը ռուսների վրա ազդեցություն բանացնելու համար։ Չեմ բացառում, որ տվյալ հարցում կարող է Ադրբեջանը եւ Բաքուն թիկունք լինի Վաշինգտոնը եւ Փարիզը, որտեղ նրանք մշտապես հանդես են գալիս միջազգային խաղաուժերի։ Ռուսաստանը դեմ է, Ռուսաստանն ասում է՝ միայն ես պիտի լինեմ։ Բայց եթե Ռուսաստանը հասկանա, որ ինքը հայտնվել է մի վիճակի մեջ, որ ինքը կարող է չլինի, իր համար ավելի նախընտրելի է, որպեսզի ինքը գոնե երեքով միասին կիսի այդ ներկայությունը այնտեղ, քան ընդհանրապես չլինի։ Որտեվ չլինել դա ի՞նչ է նշանակում, չկա խաղապահ։ Սա նշանակում է Թուրքիայի դիրքերի ուժեղացում, Թուրքիայի մուտք։ Սա նշանակում է հերթական պատերազմի, ասենք, կոտորած հարավային Կովկասում հայերի։ Սա նշանակում է վերջնականապես Ռուսաստանի իմիջի զրոյացում հայերի աչքերում։ Հա, խաղապահները մտնեն դուրս գան, հա։ Հա, մտնեն դուրս գան, ինչեւ հիմա գոնե ասում են, տեսեք, ռուսները եկան, փրկեցին, հիմա կստացվի, որ այդ էլ չեն կարողանում։ Կստացվի աշխարհի աչքում, որ Ռուսաստան դու մի երկիր ես, որ Ադրբեջանն էլ չկարացար պարտադրես մի բան ստորագրի եւ այլն։ Առավել եւս, եթե Ռուսաստանին դուրս մղեն եւ տեղի ունենա ինչ-որ բաներ, երրորդ երկրներն են գալու։ Դա Թուրքիան ենք ասում, բայց մենակ կարա Թուրքիան չլինի։ Օրինակ նույն Միացյալ Նահանգները կարող է պնդեն սկանդինավյան այդ միջազգային խաղապահների։ Պարզապես մենք չգիտենք, չեն կարող կանխատեսել, որ ռուսներից հետո սկանդինավները կգան։ Հա, եթե այդպես լիներ, շատ լավ կլինի, եթե մենք երաշխիք ունենայինք, դեմ չենք լինի։ Բայց մենք չգիտենք, ռուսներից հետո սկանդինավները կգան, թե ռուսներից հետո Պակիստանա թուրքական օրինակ զորքերը կգան։ Կամ կարող անգամ թուրքերը չլինեն, բայց օրինակի համար Ինդոնեզիա, Պերու, մի քանի նման երկրներ, որոնք շատ արագ կկաշառվեն, մենք գիտենք լիքը նման դեպքեր։ Աղքատ երկրների զինվորականությունը հեշտ է կաշառվում, բայց աղքատները շատ հեշտ են կաշառվում եւ շատ էժան, որովհետեւ իրանց համար 500 կամ 1000 դոլարը փող է։ Մենք անգամ նախադեպեր ունենք, օրինակի համար ասենք Բանգլադեշի խաղապահները ծախում են իրենց զենքերը, որտեղ են փողը, որ տալիս են իրանց զենքերի համար, իրանք կյանքում նման գումար չեն տեսել։ Եվ հանգիստ կարելի է ձևակերպել, որ չգիտեմ, կորցրել է մեզ մարել։ Այսինքն տուգանքը կամ պատիժը զենք կորցնելու ավելի քիչ է, քան դրա վաճառքից ստացած շահույթը։ Ասած ես որնա,
այս ամբողջը ընդհանրությունների դաշտն է, բայց այն որ Բաքուն այսօր որոշակի դիմակայության մեջ է Մոսկվայի հետ, դա ակնհայտ է, որտեղ Մոսկվան չասավ իր ուզածին, Մոսկվայի ուզածն էր ստիպել Բաքվին, որպեսզի Եվրասիական տնտեսական միություն մտնի, Բաքուն տվեց դրա համաձայնությունը եւ ստացավ առավելագույնը, ոչ միայն չեզոքությունը պատերազմի ընթացքում, այլ ամեն տեսակ աջակցությունը, այլին ջախտելու եւ ջախջախելու, տալով դա ստեյության խապեց, Մոսկվան ոչինչ չստացավ, բայց միևնույն ժամանակ Բաքուն էլ չստացավ ամբողջապես այն, ինչ ուզում էր, այն է դե ֆակտո հաղթանակի դե յուրե ձևակերպումը այս, այսպես ասած, խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրումը, եւ այն որ այսօր դեռևս մեզ հնարավորություն տալիս են ճնշում է ձեւ բացարձակ չի, բայց կա ճնշում, դեռևս մենք հնարավորություն ունենք խուսանավելու, են շնորհիվ նրա, որ նույն Մոսկվան հասկանում է, դե լավ, ասենք հիմա ինքը կարա հանգիստ Նիկոլ Փաշինյանին, ասենք ճնշես Նիկոլ Փաշինյանը ստորագրեց, իսկ ինչ երաշխիք, որ անգամ սանից հետո Բաքուն կհամաձայնվի անդամակցելու Եվրասիական միության, որովհետև Մոսկվան լավ է հասկանում, որ վիճակը շատ նուրբ է, հայերի աչքում Մոսկվան այլևս նախկին Մոսկվան չի, եւ եւս մի ճնշում հանուն Բաքվի, եւս մի պարտադրանք, սա դիմաց շատ բան պետք է ստանա Մոսկվան, որպեսզի գնա դրան, հակառակ դեպքում ընդհանրապես ամբողջ վիճակը կարող է վերահսկողության տակից դուրս գա, այսինքն անիմաստ է դառնում որևէ հայի կողմից հույսեր կապել Մոսկվայի հետ։ Պարոն Պապյան, մեր ժամանակը ավարտին է մոտենում, մենք 3-4 րոպե ունենք դեռ, միգուցե տարօրինակ է հարցը, բայց շատ կուզեմ, որ մեկնաբանեք, ընդհանուր առմամբ այս քարտեզով, այս աշխարհագրությամբ, արդյոք մեզ պետք է այդ խաղաղության պայմանագիրը, խաղաղությունը պետք է, բայց արդյոք պարտականությունները պահելու խաղաղությունը, երբ չգիտեմ, այսինքն աղավնոն վտանգի տակ է, երբ Արցախ գնալը խնդիր է, երբ քարվաճառը մերը չի, ու երբ թուրքը կանգնած է Կապանի օդանավակայանի փոհա թռիչքի գծի, չգիտեմ, անկյունում, արդյոք մեզ պետք է ամրագրել որևէ, նույնիսկ շատ հայանպաստ օրակարգով ամրագրել այս խաղաղությունը։ Ասեմ, որ հարցը շատ լավ է, այսինքն խաղաղության եւ խաղաղության պայմանագրի միջև տարբերակումը, որտեղ ցավոք սրտի մեր իշխանավորները սկսել են նույնականացնել այդ երկուսը, հայ մենք կստորագրենք խաղաղության պայմանագիր ու խաղաղություն կլինի, չի լինում, այդպես չի, Ռուսաստանի եւ Ճապոնիայի միջև 75 տարի է պատերազմ չկա եւ անգամ դարվածություն չկա որպես, բայց խաղաղության պայմանագիր էլ չկա, եւ հակառակը, խաղաղության պայմանագիր, այսինքն կար ստորագրված, օրինակ համար Սիրիայի եւ Թուրքիայի միջեւ, ես նկատ ունեմ ենթամանդատայինից Թուրքիան ճանաչել էր սահմանները, դելիմիտացիա, դեմարկացիա, գիշեք Ասադի ընտանիքի եւ Էրդողանի ընտանիքի համատեղ տոլմա ուտելը, եղբայրություն, բան, այսինքն թղթաբանությամբ ամեն ինչ լավ էր, բայց իրավիճակը փոխվեց եւ մենք տեսնում ենք թուրքական զորքերի ներխուժումը Սիրիա, դրա համար խաղաղությունը դա ոչ այնքան թղթի վրա ամրագրված իրողություն է, այլ իրական կյանքի վրա, հողի վրա, հիմա մեզ բնականաբար սա ձեռնատու չի, ես դրա համար եմ ասում, որ մենք եթե հարցը իրավական դաշտ ենք տեղափոխում եւ գնում ենք դատավարությունների, մեզ առնվազն մի քանի տարի ժամանակ ենք շահում, մինչև ոնց որ ասած ոտքի կանենք, հասկանանք ինչ է, որովհետեւ շատ դժվար ալնելու առանց հիմնավորման պարզապես մերժելու, մենք արդեն ասել ենք, որ համաձայն ենք, սա է, նա է, ամյուսենք, մենք կարայինք և չհամաձայնվել, բնավ պարտադիր չէր, զինադադարից հետո դեռ տարին չի լրացել անպայմանորեն կնքել խաղաղության պայմանագիր, որպես կանոն մենք նայում ենք պատերազմից 3-4 տարի միջին է տևում, այլ չեմ ասում շատ իրավիճակներ կա, որ տասնամյակներ է տևում, քննարկում են, էլ չեմ ասում, որ հատկապես այնպիսի բարդ իրավիճակում, ինչպիսին հայ-թուրքական, լայն առումով թուրքական դիմակայությունը, որովհետև ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի հարցն է այստեղ դրված, այլ նաեւ Հայաստան-Թուրքիա, եթե մենք թեկուզ եւ արևելյան մասով
ճանաչում ենք վարչական սահմանները որպես միջպետական սահման, նշանակում ենք նաև արևմտյան մասով ենք ճանաչում որպես միջպետական սահման։ Դու չես կարող ասես, որ այս մասով վարչականը պետական է, իսկ այն մասով վարչականը պետական չի։ Դու ստես մեզ նախադեպ, որը բոլորի վրա է տարածվում, այստեղ հարց է գալիս, իսկ արդյոք մենք իրավունք ունենք կամ մեզ պետք հրաժարվել մեր 100-ամյա պայքարից մեր երկրի տարածքային ամբողջականությանը վերականգնելու։ Եստեղ հատուկ չեմ օգտագործում պահանջատիրություն բառը, որտեղ մարդիկ կա, դրանց թվում է պահանջատիրություն, ասում են Թուրքիայից հող ենք ուզում։ Մենք Թուրքիայից հող չենք ուզում։ Մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետության այն տարածքները, որոնք օկուպացված են Թուրքիայի կողմից, վերադարձ Հայաստանին, այդքան բան։ Այսինքն դա Թուրքիայի հողը չի, դա Հայաստանի Հանրապետության։ Եվ հատուկ ուզում եմ նաև շեշտել, ոչ թե ասում եմ հայկական հողեր, հայկական պատմական հողեր, Հայաստանի Հանրապետության, այսինքն տարածք, որի վրա ամրագրված է Հայաստանը, տիտղոսը, առ այսօր, այսինքն դա էլի կենցաղով, որ ասեմ, դուք պատկերացրեք, ունեք հողամաս, որի սեփականության վկայականն ունեք գծած, ամրագրած, անվանակոչած ձերով, դուք դա եք ուզում իրականացվի։ Հիմա էլի հարց է առաջանում, արդյոք դա հնարավոր է իրականացվել, ոչ։ Միևնույն է, դա լծակը, որի շուրջ կարելի է բանակցել։ Օրինակի համար, մենք բանակցում ենք Թուրքիայի հետ, որոշ զիջումների են գնում այդ հարցում, փոխարենը պահանջում ենք, որպեսզի ինքը ճնշում բանեցնի Բաքվի վրա, Արցախի հարցում այլ զիջումների, օրինակի համար, չգիտեմ, իսկապես ճանապարհների բաց, ինչի օրինակ պիտի մի միջանց կլինի միայն, ասենք, բանով, Լաչինի կամ Քարավաճարմի, իսկ ինչի՞ չպտի հյուսիսային երկրորդ միջանց կլինի։ Ընդհանրապես էս հարցերը հասկանալի չի, ինչի նոյեմբերին էս հարցերը Նիկոլ Փաշինյանը չի դրել։ Այսինքն, որտեղ տարածքներ հանձնել ուրիշ բարաբար, ճանապարհներ, եթե մենք խոսում ենք կոմունիկացիաների բացելու մասին, ինչ միջանցքների մասին է խոսքը, ինչի՞ հրաժարվեցինք այդ գործող ճանապարհներից, կային թողնել էլի գործող, երկու տեղից էլ ներ գործող ճանապարհ, ինչ են խանգարում նույն բանով վերահսկողության տակ և նույն ռեժիմով թող աշխատեին։ Այնպես որ, այսպես ենք, լրջագույն ժամանակահատվացի ենք մեր պատմության մոտենում, շատ պետք է ստաբդատել, շատ պետք է մասնագետների ներգրավմամբ անշտապողական սա անել և հնարավորինս նման փաստաթուղթ չստորագրել, մինչև ավելի նպաստավոր պայմաններ կստեղծվեն մեզ համար։ Մոդուս վիվենդին էիք դուք լսում, սիրելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, այսօր այսքանը մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին, հաջորդ շաբաթ ևս կվերադառնանք այս հարցին, եթե ինչ-որ նոր բան եղավ։ Շարունակեք լսել լրատվական ռադիոն, մենք կհանդիպենք, ցտեսություն։